Ժողովուրդ ջան, Երևան աշտարակ մայրուղին է։ Բարի ձեզ։ Բարի ձեզ, պարոն գնդապետ։ Հարգելի բարոսներ, ներողություն ենք խնդրում, մի որոշ ժամանակով փակենք ճանապարհը, որից հետո բնականաբար բացվի ճանապարհը, կարող ենք շարունակել մեր ամբողջ ընթացքը։ Երևի արենակիցներ, առանց բարարելու փակում ենք ճանապարհը, ի պաշտպանություն հայ ժողովրդի, հայ ժողովուրդ այսօր օրասական օրենի մեջ է, վտանգված է մեր երկրի ապագա։ Ուստի խնդրում եմ և խայցում եմ վարորդներին ներկայացումը, համբերատար կար ժամանակամիջոցում մենք կբացենք ճանապարհը, բայց այս ակցիայի նպատակը մեկն է, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Մենք նույն ժողովուրդ ենք, այստեղ կանգնած ոստիկաններին ընդամենը մի բան պիտի ասեմ, մեզ նույն մոր արգանդն է ծնել, յուրաքանչյուր հային, եթե մաքուր արյուն է, նույն մայրն է ծնել, և պատահական չէ, որ դրա համար կոչվում է մայր Հայաստան, ուրեմն բոլորս ի պատիվ մեր Հայաստանի, ինչ ենք ասում Հայաստանի համար, այո, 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 ինչ ենք ասում Արցախի համար, այո, Շատ ակուրատի բանսկաց։ Շնորհակալություն օգնելու համար։ Դու միարա, ես կանեմ, ասեմ։ Թող մենք մեզ դիմիլը կվեգանենք, ծավը տա։ Շնորհակալություն։ Չի վրե։ Չի։ Դու մեկը չի։ Դրապքը դեստ է։ Դրապքը դեռ այդտեղ։ Առանց Թուրքի Հայաստան։ Առանց Թուրքի Հայաստան։ Մեր այս հավաքով, մեր ակցիայով, նաև մեր մեսիջն ենք ուղարկում Նիկոլ Փաշինյան կոչված մարտանման արարածին, որ երկու օր առաջ, մի օր առաջ ազգային ժողովում անիմաստ հայտարարություններ էր անում, ասում էր, որ մի քանի օջի ժողովուրդ է, ասում էր, որ ես հարկած խցանումները ոչ այլ ինչ է, այլ ժամանակավրեպ երևույթ է։ Նիկոլ Փաշինյանի ճանապարհները, Նիկոլ Փաշինյան ճանապարհները ինքնուրույն ժամանակով փակենք, որ որևէ տեղ չես կարող շարժվել։ Ելի այրենակիցներ,
Երբ որ մեր ակցիան խաղաղ բնութագրում, մենք ցանկություն չունենք ժողովրդին անհարմարություն խնդիր պատճառելու։ Մեր ակցիան անուն Հայաստանի է, մեր ակցիան անուն Արցախի է, մեր ակցիան սիրտում գտնվում մեր ընկերների և մեր հայրենակիցների։ Առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Հայաստան, Բոմսնիկոր, Շնորհակալություն մեր ոստիկաններին, ես կարծում եմ, որ ողջամիտ ժամանակաշրջանը, որ ժամանակը մենք կպահենք, բնականաբար պահելու ենք, բայց մեր ողջամիտ ժամանակաշրջանը սկսում է նրանից, պայքար անուն այս ժողովրդի, պայքար անուն Հայաստանի, պայքար անուն Արցախի, Միջև հեմիլա Նիկոլի խաղաղան։ Նիկոլ Դավաճան, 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 Հայաց Ութի Հայաստան, Հայաց Ութի Հայաստան, Հայաց Թուրքի Հայաստան, Հայաց Ութի Հայաստան, Հայաց Ութի Սիրելի հայրենակիցներ, մենք այս ակցիայով ուզում ենք շատ հստակ, շատ կոնկրետ հաղորդագրություն ասցնել Հայաստանի իշխանություններին, որ ամբողջովին հայտարարություններով հանդես չգան, ոչ թերագնահատել ժողովրդին, ուզում ենք ասենք, որ մենք ամուր ենք, գնալու ենք միջև վեր ժողովրդը, միջև ասենք առանց Թուրքի Հայաստանի, առանց Թուրքի Հայաստան, Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան, առանց Թուրքի Հայաստան։ Ժողովրդ, սիրելի հայրենակիցներ, մենք կարծում են մեր այս ակցիայով տեղ հասցրեցինք այն մեսիջը, որը որ ուզում ենք հասցնենք ասիաթերին, մեր միջոցառումը կայացածա, շարունակում ենք ավտոերթով դեպի Երևանի կողմ, ժողովրդ, խնդրում եմ, ավտոները նստենք ու շարժվենք առաջ, շնորհակալ ենք ոստիկանության մեր աշխատողներին, շնորհակալ ենք շատ, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ես ուրախ եմ, Հայաստան, առանց Թուրքի Հայաստան,
պետք է քեզ լավորեք մարդու։ Գնա մի քիչ առաջ գնա։
կանե Նիկոլը թուրքական առանց թուրքի Հայաստան առանց Նիկոլ Հայաստան առանց Նիկոլ Հայաստան Շուշին հայկական է, Նիկոլը թուրքական, առանց թուրքի Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց թուրքի Հայաստան. Շուշին հայկական է, Նիկոլը թուրքական, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան. Արցախը հայկական է, Շուշին Արցախը հայկական է, Շուշին հայկական է, Նիկոլը թուրքական, առանց Նիկոլ Հայաստան, առանց թուրքի Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան. Վաղը ժամը 6-ին Ֆրանսիայի հրապարակ, Նիկոլը հեռանալու է, այնը կողքը, Արթուր Միացի, Արթուր Միացի, Շուշին հայկական է, Նիկոլը թուրքական, առանց թուրքի Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ. Նիկոլինա հայ թուրք, Նիկոլինա հայ թուրք, թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ. Հայաստանին ասում ենք այո, Արցախին ասում ենք այո, Նիկոլին ասում ենք թուրք, Նիկոլին ասում ենք թուրք, Նիկոլին ասում ենք թուրք, թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ. Առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան. Սիրելի հայրենակիցներ, բոլորս վաղը ժամը 6-ին հավաքվում ենք Ֆրանսիայի հրապարակում, այս ազգադավ իշխանությունները պետք է հեռանա, բոլորիս կոչ են կանում վաղը ժամը 6-ին լինել Ֆրանսիայի հրապարակում, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան. Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական, Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական, Շուշին հայկական է, Նիկոլը թուրքական, բոլորս Նիկոլին ասում ենք թուրք, թուրք Նիկոլ, թուրք Նիկոլ, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան, առանց Նիկոլ
Արգելի հայրենակիցներ, բոլորս մեկ մարդու պես վաղը ասի 28-ին, ժամը 16:00-ին լինենք Ֆրանսիայի հրապարակում, մերժենք թուրք Նիկոլին, առանց թուրք Նիկոլ Հայաստան, առանց թուրքի Հայաստան։